Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բարև ձեզ, մեդիահաբի հարգելի հետևորդներ, եւ այսպես ես օրեր առաջ ասել էի, որ թյուր է այն մոտեցումը, իբր Նիկոլ Փաշինյանը ամենայն հայոց կաթողիկոսին մեկուսացնելու, այնուհետև նրա հեռացմանը հասնելու գործում որևէ հաջողություն չունի։ Նման մոտեցումը ինքնախաբեություն է, եթե նույնիսկ հիմքում անկեղծ մտահոգությունն է հայ առաքելական եկեղեցու եւ վեհափառի նկատմամբ։ Իրականությանը պետք է նայել այնպես, ինչպես այն կա, ոչ թե ցանկալին դնել իրականության տեղ։ Եվ իրականությունը ընդունելով այնպիսին, ինչպիսին կա, բնականաբար անհրաժեշտ է նաև ձեռնարկել քայլեր, որովհետև միայն փաստի արձանագրումը դա ընդամենը փաստի արձանագրում է եւ չի փոխում իրավիճակը։ Նիկոլ Փաշինյանը, երբ սկսեց վեհափառի նկատմամբ իր գրոհի ավարտական փուլը, նա մեկնարկը տվեց ընդամենը այդ պահին, համենայն դեպս տեսանելի առումով, այդ պահին իր ձեռքի տակ ունենալով ընդամենը մեկ կարգալույց եղած քահանա։ Բոլորս հիշում ենք Հովնանավանքի առաջին կեղծ պատարագը։ Այնուհետև այդ կարգալույց եղած քահանային միացան նաև բարձրաստիճան հոգևորականներ։ Վերջերս թվով 7 եպիսկոպոսներ ու արքեպիսկոպոսներ նամակով դիմեցին վեհափառին, պահանջելով, որպեսզի նա կասեցնի Արշակ Սրբազանի եկեղեցական ծառայությունն ու մայր աթոռում բոլոր պաշտոններից։ Ժամանակավոր նրանք ընդգծեցին, որ կասեցնի մինչև չպարզվի գործի քննությունն ամբողջովին կապված տխրահռչակ տեսանյութի հետ։ Իսկ այսօր արդեն ստորագրությամբ հանդես են եկել 13 եպիսկոպոս։ Ընդ որում, եթե ավելի վաղ նրանք պահանջում էին միայն Արշակ Սրբազանի հեռացումը, այսօր արդեն նրանք պահանջում են վեհափառի հեռացումը, ընդգծելով, որ քննչական կոմիտեն հաստատել է տեսանյութի ինքնությունը, իսկությունը եւ ըստ այդմ վեհափառը որևէ քայլ չի ձեռնարկել, որպեսզի Արշակ Սրբազանին հեռացնի։ Այլ հարց է, թե որտեղից են այդ եպիսկոպոսների ձեռքում հայտնվել քննչական կոմիտեի եզրակացությունները, ինչի հիման վրա են նրանք ծանոթացել նյութերին, որպեսզի միատել իմանան նա այն համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Այսինքն ակնհայտ է, որ թե քննչական կոմիտեն, ինչը իհարկե գաղտնիք չէ, գործում է ուղիղ Նիկոլ Փաշինյանի հրահանգներով, եւ թե սույն եպիսկոպոսները, որոնց թվում է իդեպ նաեւ Արարատյան թեմի առաջնորդ Տեր Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը, նույնպես գտնվում են Նիկոլ Փաշինյանի ենթակայության տակ եւ այս պահի դրությամբ վեհափառին հեռացման հարցում նրանց կարելի է համարել մի ամբողջական մարմին։ Իդեպ այսօր կառավարության նիստից հետո ճեպազրույցի ընթացքում Նիկոլ Փաշինյանը ողջունեց այդ եպիսկոպոսների հայտարարությունը եւ նշեց, որ նրանց համաձայնության դեպքում ինքը այսօր իսկ պատրաստ է ընդունել նրանց։ Գուցե եւ մինչեւ մեր հաղորդման ավարտը նա ընդունի այդ եպիսկոպոսներին, որովհետեւ կասկածից վեր է, որ նրանք անխտիր կտան իրենց համաձայնությունը հանդիպելու Նիկոլ Փաշինյանի հետ։ Բացի դրանից ես նաեւ ավելի վաղ նշել էի, որ եթե վեհապառը տուրք տա, այն ժամանակ դեռևս 7 եպիսկոպոսներ էին, նրանց պահանջներին եւ հեռացնի Արշակ Սրբազանին կամ կասեցնի Արշակ Սրբազանի գործունեությունը, ապա դրանով կսեղմի օղակը եւ եւս մեկ քայլով կմոտեցնի իր գահակալության ավարտը։ Իհարկե, վեհապառը չտրվեց այդ եպիսկոպոսների պահանջին, բայց միայն այդքանը։ Միայն չտրվելը բավարար չէ, որպեսզի կարողանալ կասեցնել Նիկոլ Փաշինյանի գրոհը
հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Այստեղ ամենևին խնդիրը վեհափառի անձը չէ, այլ հայ առաքելական եկեղեցու դերի թուլացումն է մեր ազգային կյանքում, ազգային եւ պետական կյանքում։ Ես նաեւ մատնանշել էի քայլեր, որը պետք է անի վեհափառը, որպեսզի հնարավոր լինի այս իրավիճակը հաղթահարել։ Այն է, նախ վեհափառը պետք է իր մոտ կանչեր բոլոր ընդդիմադիր ուժերին եւ ձևավորեր շարժում, որը որով հնարավոր կլիներ հակազդել հայ առաքելական եկեղեցու հանդեպ գրոհներին։ Ու ոչ միայն ձևավորեր շարժում, այլև առաջնորդեր այդ շարժումը։ Եթե վեհափառը չառաջնորդեր ու մնար ստվերում, ապա որևէ արդյունք չէր ունենա, որովհետև ոչ ոք չէր անի այն գործը, ինչը պետք է աներ վեհափառը։ Իհարկե կլինեին 1-2 ակցիաներ ու իդեպ ակցիաներ էլի են եղել ու այդքանով ամեն ինչ կավարտվեր։ Իսկ վեհափառի գլխավորությամբ շարժումը կարող էր առաջացնել հասարակական կոնսոլիդացիա, լայն կոնսոլիդացիա այդ հարցում եւ Նիկոլ Փաշինյանին ենթարկեր ճնշումների, ինչից ամենաշատը վախենում է Նիկոլ Փաշինյանը։ Իրականում Նիկոլ Փաշինյանը ահավոր շատ վախենում է հանրային ճնշումներից եւ պարզապես ոչ միայն վախենում, վախենալ բառը մեղմ է ասված, նա սարսափում է հանրային մեծ ճնշումներից, հատկապես եթե մի քանի ամիս հետո տեղի են ունենալու խորհրդարանական հերթական ընտրությունները։ Ահա այս մեկ քայլը պետք է աներ վեհափառը, որովհետև այլևս որևէ կորցնելու բան չունի։ Նա կորցնում է ամենակարևորը՝ իր գահակալությունը, ընդ որում կարևոր ոչ թե իր անձի համար, այլ կարևոր հայ ժողովրդի համար։ Հաջորդը վեհափառը պետք է դուրս գա մայր աթոռի տարածքից, այդ քարերի մեջից եւ շրջի քաղաք առ քաղաք, շրջի գյուղ առ գյուղ, հանդիպի մարդկանց հետ, օրհնի յուրաքանչյուրին, ձեռքը դնի ամեն պատահածի գլխին, որպեսզի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի զգա, տեսնի, հասկանա, որ ինքը ունի վեհափառ, որ այդ վեհափառը իր կողքին է, որին ցանկանում են հեռացնել։ Այսինքն վեհափառը, որպեսզի կարողանա կասեցնել Նիկոլ Փաշինյանի գրոհը իր դեմ, հայ առաքելական եկեղեցու դեմ, այսպես ասած, պետք է տեղից շարժվի։ Սակայն մենք այսօր ցավոք չենք տեսնում ոչ առաջին գործողությունը, ոչ էլ երկրորդ։ Այսօր կարող ենք փաստել, որ նույնիսկ ընդդիմադիր քաղաքական ուժերը դադարել են ի պաշտպանություն վեհափառի հայտարարություններով հանդես գալուց։ Իհարկե, տարբեր կուսակցությունների առանձին ներկայացուցիչներ անդրադառնում են ու դատապարտում են Նիկոլ Փաշինյանի քայլերը, սակայն հիմնականում պատասխանելով լրագրողների հարցին։ Այսինքն ստացվում է, եթե լրագրողները այդ մասին չհարցնեն, պարզապես կարող է այդ թեման դուրս գալ օրակարգից եւ մոռացության մատնել եւ իհարկե ապահովել Նիկոլ Փաշինյանի Պյուրոսյան հաղթանակը։ Բնականաբար, եթե Նիկոլ Փաշինյանը հասնի վեհափառի հեռացմանը, դրան անմիջապես կհաջորդեն տարբեր ու բազմաթիվ դատապարտող հայտարարություններ, սակայն բոլորս էլ հասկանում ենք, որ հետին ներողություն, որ ճաշից հետո մանանեխը այլևս որևէ մեկին անհրաժեշտ չէ։ Հիմա մենք հետին թվով կարող ենք արձանագրել, որ վեհափառի հեռացման մեկնարկային փուլը, շեշտում եմ մեկնարկային, որովհետև այն օրակարգում է եղել դեռևս շատ վաղուց։ Վեհափառի հեռացման մեկնարկային փուլը տրվեց այն ժամանակ, երբ կալանավորեցին Բագրատ Սրբազանին ու Բագրատ Սրբազանը հայ առաքելական եկեղեցու վեհափառի կողմից չգտավ անհրաժեշտ չափով աջակցություն։ Դրան հաջորդեց Միքայել Սրբազանի կալանավորումը, որը թեպետ փոքր-ինչ ավելի, սակայն էլի
չունեցավ անհրաժեշտ չափով աջակցություն։ Երկու սրբազաններին հաջորդեց արդեն մկրտիչ սրբազանի կալանավորումը։ Ակնհայտ էր, որ դրանք պետք է լինեն բավարար չափով ապացույցներ, որ հաջորդ թիրախը լինելու է ուղիղ վեհափառը։ Թերևս միշտ է եղել վեհափառը թիրախում, սակայն այդ կալանավորումներից հետո վեհափառը արդեն ուղիղ թիրախում էր հայտնվելու։ Վեհափառը այդ ամենը հաշվի չառավ, գուցե հույսը դրել են այն բանի վրա, որ Փաշինյանը կբավարարվի այդքանով ու հանգիստ թողնի իրեն։ Նման մոտեցումը ոչ միայն ազնիվ չէ կալանավորված սրբազանների հանդեպ, այլ նույնիսկ սխալ հաշվարկ էր։ Սակայն ունենք այն, ինչ ունենք, ու քչփորելով անցյալի սխալները, իհարկե հնարավոր չի լինի շտկել իրավիճակը։ Գործել պետք է հիմա, գործել պետք է այս պահին, հենց այս վայրկյանից սկսած։ Հակառակ դեպքում հավատացեք, ուշ է լինելու։ Մեզ մնալու է միայն դատապարտող հայտարարություններն ու հաջորդ իսկ օրը մոռացումը, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը հասնի իր ուզածին, հավատացեք, հարգելի հետևորդներ, որքան էլ այս պահին ասածս անհավատալի թվա, ապա շատ կարճ ժամանակում մոռացվելու է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը ու բոլորը ընդունելու են նոր կաթողիկոսի գահակալությունը։ Հավատացեք, յուրաքանչյուրը դրա համար կգտնի որևէ պատճառ։ Յուրաքանչյուրը, եթե այլ բան չունենա ասելու, գոնե որպես հերթապահ հայտարարություն, ներողություն, հերթապահ արտահայտություն կասի, որ մեզ համար կարևորը ինստիտուտն է, սակայն ոչ ոք գրեթե այլևս չասի, որ այդ ինստիտուտը արդեն քարուքանդ է արված, ու որպեսզի այդ ինստիտուտը բերվի իր նախկին վեհությանը, դրա համար անհրաժեշտ է լինելու տասնյակ տարիներ։ Դե ինչ, հարգելի հետևորդներ, փաստենք մի բան, որքան էլ այն բոլորիս համար լինի ցավալի։ Եթե ամեն ինչ ընթանա այնպես, ինչպես հիմա է, եթե վեհափառը այդպես էլ տեղից չշարժվի, եթե Նիկոլ Փաշինյանի քայլերին չլինի լուրջ հակազդեցություն, ապա ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը կհեռանա մինչև նոր տարին։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ, կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։